Բարի լույս եւ բարի առավոտ կրկին ողջունում ենք բոլորին, ասեմ որ ATV հեռուստանկերության ուղիղ եթերում ենք այլևս եւ ունենք շատ հետաքրքիր հյուրեր, Սոնան անհամբերությամբ ուզում է ներկայացնել եւ Սոնա շատ երջանիկ եմ ու շատ ուրախ եմ, ամենաերջանիկ մարդու դեմքը ես դեմքն ունի հավատացեք, որովհետեւ իսկականից մեծ հաճույք է ողջունել առավոտ շուտ եւ հարցազրույց ունենալ մարդկանց հետ, որոնց երկերը ամեն օր լսում ես, դրա համար էլ շատ եչամ ձգձգելու միանգամից A.chilla ու DLitte-ն են մեր տաղավարում, բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալ ենք հրավերքի համար։ Մենք ենք շնորհակալ, որ եկել եք եւ երևի թե առաջին գործից ենք սկսել, վերջին գործից ենք սկսելու խոսել, DLitte-ի մինիմալ 2-ն է, որը երաժշտության հեղինակն եք դուք, խոսքերի հեղինակն է DLitte-ը։ Այո։ Ֆանտաստիկ սիրուն երգ է, ժողովուրդ շնորհակալ շատ։ Եւ միջի պատմեք ընթացքի մասին։ Նախ DLitte-ի հետ շատ հեշտ ու հետաքրքիր է աշխատել։ Process-ը մոտավորապես ես օրինակ մի բան ինչ որ նվագում եմ կամ ինչ որ մի փոքրիկ հատված է, որը դեռ երկ չի դարել, բայց ինչ որ իդեա կա, DLitte-ը դա շուտ բռնում է օդում, հենց play սխմեցիր մի 10 վայրկյան հետո 5 հատ տարբերակով ինչ որ մելոդիաներ եւ այդ երգը հենց ստեղծվեց, ես այդ եմ հիշում, դու ինչ կասես այդ երգի մասին։ Մենք չիլեն ստանն էինք այդ պահին, էլ ինչ որ երկևեր էինք աշխատում, ես վաղուց էի գրել մինիմալ 2-ի բարերը ու վերնագինն էլ բալադ որպես վերջում ենք դրել, ամենակարևոր դետալը, երբ որ ես երաժշտությունը լսում եմ ու հասկանում եմ, եթե այդ երաժշտության տակ կինո կնկարեի, այդ հաստատ կդառնա իմ երկերից մեկը, ու մենք այդպես մի հատ փոքրիկ սիրուն կինո նկարեցինք, իդեպ իր ոքե շնչման մեծ աղբյուրը Տարանտինոն ա եղել։ Ահա, սորի, Տարկովսկին, Տարանտինո։ Իսկ մեր վերջինս Չիլայի տեսալովակի ոքեշնչման աղբյուրը Տարանտինոն էր։ Սենց քիրբիլոտ։ Այո։ Ու ասեմ, որ տենց շատ հետաքրքիր է ստացել, կար ժամանակ, որ մարդկանց մոտ տպավորություն էր, որ այս տեսակ երաժշտությունը չի կարա այդքան շատ massայական դառնա, ինչքան որ հիմա մենք տեսնում ենք ու ինչքան որ իրականում կա։ Այսինքն hip-hop R&B։ Hip-hop R&B երաժշտությունը կար ժամանակ, որ մեր ինդուստրիայում Հայաստանում մի քիչ կարծրատիպը այնպես էր, որ չէր կարա այդքան ծավալը, ինչքան որ հիմա է, որ իրականում շատ ուրախացնող է։ Ինձ թվում է մատուցման ձևը շատ մեծ դեր է խաղում։ Հիմա հենց այդ մատուցման ձևի մասին եմ ուզում խոսել, որն է գաղտնիքը, որ հիմա ստեղծվում է այնպիսի երգեր կոնկրետ ձեր կողմից, որոնք դառնում են հիթեր, չարտերում են լինում, չգիտեմ, Apple Music-ի top 100-ում, առաջին տեղն են լինում, երկրորդ տեղն են լինում, գաղտնիքը որն է։ Օրինակ ես տենց չեմ ինչ որ ակնկալիքներ չունեմ, սպասումներ, դա իմ գործն է, շատ եմ սիրում, եթե իմ դուրը գալիս է եւ կիսվում եմ դա դասարանի հետ, իրանց դուր ներա գալի, այդ ուրեմն նույն ճաշակի մարդիկ ենք, դա շատ հաճելի, հետո շատ բախտավոր եմ ես էլ DLitte-ն եմ, որ հերիք չի զբաղվում ես քո սիրած գործով ու մի հատ էլ գնահատում են, այդ շատ մեծ բան է, բայց մի հատ վարձատրվում ես, բայց այդ որ ասում ես հիթ են դառնում, բան իրոք դաժե կյանքու տողը որ գրում ենք, ես ընդհանրապես չէի սպասում որ սենց արձագանք կունենա, ու այդ շատ բան եմ փոխում, արդեն սկսում ես այդ հոսքով գնալ։ Ինձ թվում է հենց այդ է գաղտնիքը ու մեկ էլ անկեղծությունը, որովհետև մենք օրինակ երբ նստում ենք, մենք երբեք չենք մտածում ինչ գրենք, որ հիթ դառնա, մենք գրում ենք, որովհետև ուզում ենք կիսվել այդ են էմոցիոնը, որ գրելու ընթացքում թեթևանում ես, հանգստանում ես, դա էլ մեր մեդիտացիա է, դա մտածված չի լինում։ Դա ես առաջարկում եմ եւս մեկ տեսահոլովակ դիտենք, վերադառնանք, շարունակենք մեր ժամանակը։ Վերջինը հենց դիտակ, այո, միասին վերադառնանք։ Հենց վերջինը։ Չսերի քու ոսում աշատով չգիտի խելոքը միշտ լռում է, հավելել է սեկա մեկը օգրածը հասկանում, անաշից գերել է էկա դսից էլ տեխնիկա կտել է սիկսով արփնտրում էր մաթեմատիկա, ինչ է քեզ
Մինիմալ երկուսներ, շնորհավորում ենք եւս մեկ անգամ այս շատ սիրուն գործի համար։ Ի դեպ, մի բան եմ ասեմ, գախնի կամ խորուր, չգիտեմ, հենց այս մինիմալ, շատ կարևոր է մինիմալիզմը երաժշտության մեջ, թե արանժերովկայի, թե գրացի, բայց պետքա տարբերություն լինի, որ ցանձրանալի չլինի ու լինի մինիմալ։ Այդ գախնիկներից մեկն է, որ ցանկացած հիթ երգ գտնենք, որ մեջը շատ չի, ամեն ինչ արած, շատ քիչ արած, բայց ճիշտ ուտեղի շատ կարող։ Իմ հարցը համարյա դրամասն էր, բայց բարերի առումով ձեր մտքերից է, որ կարճ բարերի միջոցով փորձում եք մեծ բովանդակություն փոխել։ Այո, ճիշտ է։ Այս աշխարհի ամենասիրուն ու ամենաբարդ բանն է, որ կարելի է անել, որովհետև բարեբախտաբար վաղուց դուրս են գալիս այն պաթոսախեղդ երկար տեքստերից, որոնք մարդիկ սիրում էին ասել խելացի երևալու համար, շատ բան ասել կարողանալու համար։ Հիմա հասկանանք ձեր մոտ այդ ո՞նց է ստացվում։ Դա էքսպերիենսից է։ Փորձն է։ Հա, ես էլ եմ գրել շատ երկար նախադասություն մեջ քիչ ասելիկով, բայց եթե դու քո գործով զբաղվում ես, սիրում ես, ուրեմն պետք է տաշել այդ ամեն ինչը, վերջում դարձում ես 2-3 բառով մեծ մտքով մի նախադասություն, դա ժամանակա ու քո գործով զբաղվելն է ու էքսպերիենս։ Դուք ինչ կասեք։ Մինիմալ երկուսի բառերը դուք եք գրել ու եթերից առաջ ես շատ զարմացած հարցրի քաղաքականության հատվածի մասը, ո՞նց տենց խորը ու էլի մի քիչ A.chilla-ից վերցրել եք ծրագիրը, թե ձեր ծրագիրն էլ է ի սկզբանե եղել կարճ, բայց բովանդակալից գրելը։ Ինձ թվում է նաև մեր միասին այդ խոսակցություններից է դա գալիս, որովհետև ինչ որ մի պահի շատ ենք նույն ալիքի վրա։ Մի անգամից ու կապ չունի տարիքային տարբերությունը այդ ընկերության մեջ։ Իրարից սովորում ենք, ես էլ միջով հիմա։ Շատ հետաքրքիր ինչ որ էտապա գալիս ու ես մինչև երկելը ես նաև արցակ ու չափածո գրել եմ, ստեղծագործել եմ ու դրանից է, որ հիփ-հոփում ավելի հեշտ է ինձ համար, հանգավորելը, բառախաղերը, չգիտեմ, ու այդ փիլիսոփայությունը ինձ շատ է դուր գալիս, որովհետև երկը կարող է լսեն հավանեն, բայց մի հատ է կլսեն, որ քո հետ միասին խորանան ու մտածեն, որովհետև այսօր այդ application-ները ստեղծվել են, որ մարդիկ սկսեն քիչ մտածել ու հիմա մտածող մարդու սոված, COVID-ը ասած, ինձ դուր է գալիս այդ մարդկանց գտնել ու գիտեմ, որ իրենք էլ ինձ են հեշտ գտնում։ Երբ որ իրենք մտածող մարդ են գտնում, իրենք միշտ սկսում են հետևել քեզ։ Դեվի քչերը գիտեն, որ մասնագիտությամբ նաև լեզվաբան լրագրող եք, կարծում եմ, այսպես շատ մեծ օգնում է այս գործում ձեզ։ Այո, իհարկե օգնում է։
շատ հետաքրքիր փաստ եմ ուզում ասել, որը ինձ թվում է հեռուստատեսողներից շատերը չեն իմանա A.chilla-ի վերաբերյալ, որ համել A.chilla-ն զբաղվում է DJ-ing-ով, այսինքն շատ կայֆ ու շատ ուրախալի այո երևույթներից է մեր կյանքում։ Վերջերս տեսա սթորիներով, ընկերներիցս մեկը սթորիներ էր արել ու տենց շատ ուրախացա, մի քիչ կպատմեք այդ դա ուղղակի հոբբի, կարամ ասեմ, հիմա արդեն մի քիչ լրջացել է հոբբիով սկսեց, բայց դա էլի մյուզիկի մի ճյուղ է, մի մասա, որի աշխարհում ես ապրում եմ ու միշտ ասել եմ, որ անպայման չլինել կամ մենակ հիփ-հոփի մեջ, կամ մենակ R&B-ի մեջ, հիմա ես հազար ձև մյուզիկ եմ լսում ու ստեղծագործում կինոների համար, թե ուրիշ ժանրի մեջ, բայց այդ DJ-ing-ը էլի մի մասա, որը արտահայտում եմ ես իմ այդ էլեկտրոնիկ երաժշտության իմ ճաշակի ինչ-որ գործ։ Այսինքն մյուզիկի այդ մեջի աշխարհն է, որը իրարից չեմ տարածայնում։ Բայց ստեղել էլի հասկանանք, առհասարակ մեծ մասը կառավարել է երաժշտության միջոցով, այդ շատ բարդ է։ Այդ ամենահետաքրքիր, ամենահետաքրքիր, ես ամեն անգամ նվագում եմ, ոնց որ առաջին անգամ լինի, որ այդ էքսպերիանսը, որ չգիտես այդ օրը ինչ մասա է, կամ քանիսին է լինելու, կամ ինչ երաժշտություն է, պետք միշտ հոնույնը չես նվագելու։ Այդ էլ շատ իմ համար, ոնց որ այդպես ադրենալինոտ, ինչ որ բանը, մյուզիկի հետ կապված, դրա համար շատ եմ սիրում DJ-ին։ Եվ ոնց է, այս դեպքում դուք եք թելադրում երաժշտական ճաշակ, թե նայում եք նաև հավաքված մարդկանց ռեակցիան ինչ։ Այդ պետք է այդ երկուսը շատ ճիշտ համատեղել։ Պետք է ըստ մարդկանց համար այդ ճաշակի մյուզիկտը, դրա համար պետք է լսածել նա, ինձ թվում է, կա գրադարանը պետք է շատ լինի, որ այդ կարողանաս մատուցես։ Մի քիչ ուզում եմ խոսենք լսարանի մասին, ստեղծագործական process-ի ընթացքում մտածվում անենց, որ արդեն կա հստակ ձեր լսարանը ու պետք է իրանց բավարարել, իրանց ճաշակը բավարարել, թե անում եք այն, ինչ որ դուք եք ուզում ու առաջինը ձեզ դուր գալիս այն, ինչ որ դուք անում եք, ո՞նց է լինում։ Իրականում երբ որ լսանը սիրում է, ինքը պատրաստ է տարբեր տեսակի ոճերի, ժանրերի մեջ քեզ սիրել։ Ու եւ սխալա լսարանի ինչ է լսել, եւ սխալա լսանի մտածելակերպով կամ այդ որոշումներով առաջնորդվելը։ Հիմա օրինակ, երբ որ ես երգը գրում եմ, ես երբեք չեմ մտածում երգ գրելուց երգ գրելու մասին, կոպիտ ասած։ Այդ շատ կարևոր է։ Որովհետև այդտեղ անկեղծությունն է կորում, այնտեղ կորում է, այդ նույնը ոնց որ ինձ համար ինչ-որ մեկը բարեր գրի, ես դա կատարեմ, բայց այդ իմ պատմությունը չի, այդ իմ կինոն չի։ Շատ կարևոր է, որ դու քո գույնը ունենաս քո ձեռագիրը, որ նույնիսկ եթե ինչ-որ մեկի համար երգ գրես, իրանք հաստատ ասեն, «Էս էս աղջիկա ձեռագիրն է» կամ չգիտեմ, «Սա Չիլայի ձեռագիրն է»։ Օրինակ այդ կյանքու տողը, որ գրում ենք, ես նախ վաղուց էի գրել, մենք գրել ենք այդ երկու ուղակի համակարգչից մեջ էր ու մտկովս չեն անցնի, կարծես սիրուն դանդաղ երկա ռոմանտիկ, մի քիչ իմ նախկին արած գործերի հետ շատ որ նման չի, ուղակի էքսպերիմենտալ բաներ, բայց այն չէր, որ ցենց սիրո մասին երկ գրես, որ այդ ամասան ուզում, այդ ասիրում, ընդհանրապես այնպես բան չկար։ Եվ աղջիկա վոկալով տարբերակը էլի նորություն էր, չէ՞, հենց այդ երգով սկսվեց։ Այո, ինձ թվում է առաջի համատեղ։ Ես հիշում առաջին համատեղ։ Կինոմոսկվայի բաց դահլիճում դուք առաջին անգամ ներկայացրեցիք այդ պրեմիերան արեցիք երգի համերգի ժամանակ։ Էլի ես երգը գրում եմ, օրինակ կուպլետները գրում եմ, հետո մնում այդ կրկներքի մասը, այդ վախտ լիլիթին եմ կաչում, որտեվ միշտ կարևոր է երկրորդ, ոնց որ ասում, երկու ուղեղ ավել լավ է։ Դրա համար ինքը սկսեց այդ էլի այդ մելոդիայով, այդ ոնց էր կյանքը տողը, ես գժվում, հա, հետո մելոդիան գալի, վրան բարերն է գալի, քննարկում ենք ու շատ սիրուն ու շատ հեշտ համատեղ ստացվում է DLitte, դրա համար շարունակում ենք։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ մենք երբ որ գրում ենք, մենք հետո բարերը չենք փոխում, այսինքն այն ինչ որ առաջինը քո մտքին եկել է, միշտ ամենա հեշտ ու ամենահիշվող, ամենակարևոր բառն է։ Եթե երբ որ փոփոխում ես այդ բարերը, երկի իմաստն ու այդ կառուցվածքը արդեն փոխվում է, ինքը ոնց որ շարքից դուրս է գալիս, սկսում ես իրան փոխել, ինքը իր ինդիվիդուալ մարդ տեսակը կորցնում է այդ երկը։ Շնորհակալ ենք շատ մեզ մտելու համար, մենք էլ ցավոք շատ կարճ է մեր եթերաժամը, չնայած վստահ եմ, որ շատ հարցեր ունենք, որ տենց կիսատ մնաց ու մութ մնաց, բայց դեռ առիթ կունենանք շփվելու, շնորհակալ ենք մեր վերադառնալու։
հետ կապված, իսկ ես պայն առաջարկվում դիտել գովաստ, որից հետո պարտադիր վերադառնում ենք տաղավար և շարունակում ենք մեր եթերը։ Ամփոփում ենք առավոտային։